Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօրվա մեր զրուցակիցը Հայ գործարարների ասոցիացիայի գործադիր տնօրեն Գոհար Հումաշյանն է։ Բարև ձեզ, Գոհար, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար, հաճելի է ձեզ տեսնելը մեր տաղավարում։ Բարև ձեզ, Անուշ, շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Գոհար, ով է կին ղեկավարը և ինչ դժվարությունների է հանդիպում նա մեր իրականության մեջ։ Առհասարակ տարբերություն կարծում եմ պետք չէ դնել կին և տղամարդ ղեկավարների միջև։ Ղեկավարը ինքը ղեկավար է, անձ է, որը օժտված է հստակ հատկանիշներով, միանշանակ լավ մենեջեր պետք է լինի և ինձ համար ամենակարևոր գրավականը լավ ղեկավարի, դա իր հաջողակ և լավ թիմն է, հմուտ, պրոֆեսիոնալ, իմ պարագայում, իմ այսպես ասած բախտը շատ բերել է, իմ թիմը շատ ուժեղ, գրագետ, պրոֆեսիոնալ է և մեր աշխատանքը և աշխատանքի արդյունքները լիովին, թիմի և մեր համագործակության արդյունքն է։ Հաճախ եմ խոսում այդ մասին, որ սիրում եմ թիմում ներգրավեմ իմ նաև ուսանողներին, որոնց հետ աշխատել եմ երկար տարիներ համալսարանում և հետագայում տեսնելով իրենց աճը, փորձում եմ իրենց աջակցել նաև աշխատանքի բերումով և հաջողվում է։ Բայց որքան էլ մենք փորձենք տարբերություն չդնել, ինչ եք կարծում, իրականությունը մեր ինչպիսինն է, ինչ խնդիրների են բախվում կանայք, որոնց չեն բախվի տղամարդիկ։ Կարծում եմ հայ և ընդհանրապես հայ հիմա գործարար իրականությունը ավելի լավ է վերաբերվում այն փաստին, երբ կինն է լինում ղեկավար, ես դա շատ գնահատում եմ և նույնիսկ գործընկերներ, մեծ ընկերություններ հետ համագործակցում ենք, ես ողջունում եմ այն փաստը, երբ իրենք հպարտանում են այդ փաստով, որ հենց կին է իրենց ընկերության ղեկավարը և գնալով կարծում եմ այդ տենդենսը ավելի կզարգանա Հայաստանում, չնեղացնելով տղամարդկանց, ես մեծ դեր եմ տալիս այն ընկերություններին, որտեղ կինը կարողանում է ճիշտ այսպես պիրամիդա կառուցի գործընկերային հարաբերություններում և կարողանում են պես անել, որ ամբողջ ընկերությունը ինքը որպես լոկոմոտիվ առաջ գնա։ Շատ բարի, խոսենք ձեր կրթությունից, ինչ կրթություն ունեք ու նաև դասավանդում եք, դասախոսում եք, ինչը շատ ողջունելի է, հատկապես հիմա մեր ժամանակահատվածում, երբ որ գործարար կինը ժամանակ է տրամադրում նաև, դա նվիրվածություն է իմ կարծիքով, ժամանակ է տրամադրում նաև սովորեցնելուն։ Դասավանդումը շատ մեծ դեր է զբաղեցնում իմ կյանքում, կրթությունից երկու բառ, ես ավարտել եմ հայ-ռուսական համալսարանը այստեղ Երևանում, դպրոցը սովորել եմ ոչ Հայաստանում, Ռուսաստանում եմ ավարտել դպրոցը, այնուհետև ընտանիքը մեր տեղափոխվել է Հայաստան և այստեղ ընդունվել եմ հայ-ռուսական համալսարան, միջազգային հարաբերությունների ֆակուլտետն եմ ավարտել և նաև ընդունվել եմ ասպիրանտուրան այդ նույն ֆակուլտետի, 3 տարի էլ այնտեղ եմ սովորել, բազմաթիվ լավ և այսպես հուշեր ունեմ ուսանողական կյանքից, որոնք նաև կապված են այն փաստի հետ, որ ես միշտ ուզեցել եմ ճիշտ օրինակելի ուսանող լինեմ բուհի համար, նաև հետագայում, երբ որ արդեն ավարտել էի, սկսել եմ դասավանդել նույն համալսարանում, իմ հարազատ ֆակուլտետում, դասավանդում եմ մինչ օրս դիվանագիտական արարողակարգ և էթիկետ, այդ առարկան, ինձ բոլորը ասում էին, ինչպես ես որոշել հենց այդ ուղով գնալ և այդ առարկան դասավանդել, ինձ միշտ հետաքրքրել էր այդ ոլորտը, ինչպես պետք է երկրի ղեկավարները, ինչ տեսք պիտի ունենան, ինչպիսին պիտի կանոններին հետևեն, որպեսի ճիշտ ներկայանան իրենց երկիրը պարկեշտ ներկայացնեն և կասեմ, որ երևի առաջիններից եմ եղել Հայաստանում, ով այդ ուղով որոշել է շարունակել իր կրթությունը, ավարտել եմ ասպիրանտուրան և իմ տեխնոզուական թեզը հենց նվիրված է դիվանագիտական արարողակարգին և էթիկետին Հայաստանում և իհարկե առանձնահատկությունները ազգային, որոնք մեր երկիրը ունի։ Եվ հիմա ուսանողներիս կարծում եմ, փորձում եմ ավելի օգտակար լինել, իմ գիտելիքներով կիսվել, շատ սիրում եմ դասավանդման պրոցեսը, կարող եմ ասել, որ նույնիսկ ապրում եմ իմ ուսանողների հաջողություններով,
այս օրերին, ընդհանրապես այս դարում շատ կարևոր է երիտասարդին մոտիվացնել եւ ցույց տալ, որ հենց ինքն է երկրի ապագան եւ որ դու իրենցից մի քիչ ավելի կայացած լինելով իրենց վստահում ես։ Դա իրենց շատ թեվավորում է եւ ուժ է տալիս։ Եվ կարծում եմ պատահական չէ, որ ձեր ուսանողներն էլ այսքան շատ են սիրում ձեզ։ Այդ սերը փոխադարձեք։ Հայ գործարարների ասոցիացիայի գործադիր տնօրենն եք, իհարկե դուք բավականին մեծ փորձ եք ունեցել միջև գործադիր տնօրենը լինելը ասոցիացիայի, բայց ինչպես վստահվեց ձեզ այսքան պատասխանատու պաշտոնը։ Դեռ 2011 թվականից սկսված, երբ ավարտելցի համալսարանը, իհարկե ուսանողական տարիներին ևս, ես շատ ակտիվ հասարակական գործունեություն եմ ծավալել, հիմնել եմ 3 հասարակական կազմակերպություններ, որոնք նպաստում էին եւ լիովին նվիրված են երիտասարդական կյանքին, երիտասարդական ակտիվությանը եւ նաեւ հայրենասիրական դաստիարակությանը հայ երիտասարդների։ Եկավ մի պահ, երբ սկսեցինք իրականացնել տաղանդավոր երիտասարդների ծրագրերը, նաև որոշ բիզնես գաղափարներ ունեին այդ երիտասարդները եւ այդ համագործակցության շուրջ սկսեցինք նաև ծանոթանալ հայ գործարարների հետ, որոնք տարբեր երկրներում էին ապրում եւ իրենք փորձում էին նպաստեն այդ երիտասարդների ծրագրերի զարգացմանը։ 2020 թվականին ես հանդիպեցի Տաշիր ընկերության խմբի նախագահ Սամվել Կարապետյանի հետ եւ ինքը պատմեց ինձ, որ 1 տարի առաջ 19 թվականին ստեղծվել է Հայ գործարարների ասոցիացիան, զարգացման փուլում էր եւ առաջարկեց ես էլ դառնամ իրենց թիմի անդամը եւ այդ ժամանակվանից արդեն զբաղեցնում եմ գործադիր տնօրենի պաշտոնը։ Շատ գնահատում եմ այն փաստը, որ ինձ վստահել են եւ տեսնում եմ, որ հիմա մեր ասոցիացիայի տեսլականը եւ զարգացման ռազմավարությունը ընդհանրապես լիարժեք համապատասխանում է այն խնդիրների լուծմանը, որոնք որ կան Հայաստանում, հայ գործարարի կերպարը, ինչպես մենք կարող ենք բարձրացնենք, ինչպես նպաստենք նրան, որպիսի երիտասարդները ձգտեն գործարար դառնան եւ գրագետ գործարար։ Մեզ մոտ բավականին, կարծում եմ, լավ է ստացվում այդ կերպարը կերտել եւ գնալ դեպի առաջ։ Այ որպես քաչ ծանոթ մարդ, ինչ խնդրի է բախվում Հայաստանում գործարարը, ինչ խնդիր ունի Հայաստանում գործարարը։ Հայաստանյան շուկան շատ փոքր է, կարծում եմ առաջին խնդիրը հենց դա է, որ ներքին սպառումը ապրանքատեսակների ընդհանրապես արտադրանքի շատ փոքր է, ասեմ, որ հենց այդ խնդրով դիմում են մեզ շատ հայ գործարարները, խնդրում են աջակցենք իրենց, որպեսզի արտահանման պրոցեսը ավելի գրագետ իրականացվի։ Ներքին սպառման շուկան, լոգիստիկ խնդիրներ ունենք, իհարկե մեր աշխարհագրականորեն Հայաստանի այդպես դիրքի հետ կապված, կարծում եմ նաև խնդիրներ կան բազմազանության, այսինքն եթե ինչ-որ մեկը կոշկակար է, պետք է փորձենք այնպես անենք, որ մնացած այն մարդիկ, որոնք ևս ուզում են այդ ոլորտում իրենց բիզնեսը զարգացնեն, աջակից լինեն եւ միասին փորձեն այդ ոլորտը զարգացնեն։ Մենք աշխատում ենք նաեւ այդ ուղությամբ, երբ որ տարբեր մասնագիտությամբ մարդիկ համախմբվում են մեկ գաղափարի շուրջ եւ փորձում են ավելի հետաքրքիր ձևով զարգացնել ոլորտը։ Նաեւ հայ գործարարների ասոցիացիայի կայքում եւ մեր բազայի, այսպես ասած, վրա ստեղծվել է հարթակ գործարարների, շատ ինովացիոն կերպով համախմբում է աշխարհում հայ գործարարներին մեկ հարթակի շուրջ։ Հայկական LinkedIn, այդպես կարող եմ ասել, մենք փորձել ենք ստեղծել եւ ասեմ, որ շատ հաջողվել է։ Մենք ունենք այսպես օրինակներ, երբ որ գործարարը Ֆրանսիայից, օրինակ, ուզում է գտնել գործընկեր Ռուսաստանում եւ մեր հարթակի շնորհիվ ինքը լրացնում է հայտը, կարողանում է դառնալ հարթակի օգտատեր եւ յուրաքանչյուր ոլորտում գտնում է գործընկեր, աջակից, գաղափարի
կիսող մարդ եւ հաջողության այդպես պատմություններ շատ կան, կարծում եմ աշնանը ավելի մոտ, մենք արդեն խոսենք հարթակում հաջողության պատմությունների մասին, որ մարդիկ սկսել են քայլերը եւ հիմա ինչ փուլում են գտնվում։ Գոհար, դուք նաեւ մայրիկ եք։ Բավականին տեղեկացված եմ, այսպես ասած, ձեր աշխատանքների ակտիվության մասին։ Կարելի է ասել, որ ընտանիք ունենալու, մայր լինելու փաստը բացարձակապես չի խանգարել ձեզ։ Կա կարծրատիպ, որ երբ որ կինը մայր է լինում, արդեն ընտանիք է ունենում, դա խանգարում է աշխատանքում, հատկապես երբ որ կինը գործարար է։ Եվ ինչու՞ չէ, նաև շատ գործատուներ Հայաստանում հաճախ չեն վերցնում կանանց, ովքեր այսպես ասած ավելորդ հոգս ունեն, ընտանիք, երեխա եւ այլն։ Դուք կոտրել եք այդ կարծրատիպը, կարծում եմ, եւ այնքան սիրուն ու հրաշալի օրինակ եք, որովհետեւ աշխարհում տենդենս կա քարոզելը միայնակություն, կարիերա, բայց ոչ ընտանիքի հետ։ Դուք կոտրում եք այս բոլոր կարծրատիպերը, հիացած եմ իհարկե, բայց ինչպես եք հասցնում այս ամենը իրականացնել։ Նախ շատ շնորհակալ եմ այդպիսի բարձր գնահատանքի համար, փորձում եմ հասցնեմ։ Իհարկե, ընդհանրապես ընտանիքում, եթե չլինի համախմբվածություն, սերը եւ համերաշխությունը, որևէ բան հնարավոր չէ հասցնել, նույնիսկ մեկ գործ։ Այդ իմաստով իմ ամուսինը այն օրինակելի ամուսիններից է, որը յուրաքանչյուր գաղափարի շուրջ միշտ իմ կողքին է, որևէ հարց չի եղել, որ խանգարի, արքելի կամ ինչ-որ խոչընդոտ հանդիսանա, մեզ մոտ ամեն ինչ հակառակն է։ Ամենաառաջինը որևէ նոր գաղափարով ես հենց իր հետ եմ կիսվում եւ ինքը միշտ ինձ թևեր է տալիս, այսպես ասած, եւ փորձում է ամեն ինչով աջակից լինել։ Ինքը մասնագիտությամբ ռեժիսոր է, վավերագրող, ես էլ եւս փորձում եմ նաեւ իրեն շատ բաներով օգտակար լինեմ, եւ այս ընտանեկան համախմբվածությունը շատ կարեւոր է։ Իմ բախտը շատ բերել է, ես միշտ ասում եմ, որ եթե ես սխալ ընտրություն կատարած լինեի, ուրիշ ձև կդասավորվեր ամբողջությամբ իմ կյանքը եւ կարիերան, եւ ընդհանրապես շնորհակալ եմ շատ առաջին հերթին երևի Աստծուն, որ այսպես ստացվեց։ Նախ ծնողներս եւս մեծ դեր ունեն իմ ընտանիքի կայացման, իմ կարիերայի կայացման մեջ, որովհետև ամբողջությամբ իմ երեխաների, այսպես ասած, հոգսերը, ամենօրյա դասերը, պարապունքները, ամեն ինչը ես իրենց եմ վստահել եւ շատ հանգիստ եմ այդ առումով։ Շատ մեծ դեր նաեւ իմ կյանքում եւ կայացման մեջ ունեցել է իմ սկեսուր մայրիկը, որը ճիշտ եւ օրինակելի հայ կնոջ կերպար է եղել, եւ այսպես ոնց ես երբ որ մտա իրենց ընտանիք, հասկացա, որ ամեն ինչ այնքան ճիշտ եւ գրագետ է դասավորված, եւ ես այդ օրինակը վերցնելով փորձեցի նաեւ մեր փոքրիկ ընտանիքում այդպես զարգացնեմ։ Այդպես կարող եմ ասել, միայն իրար օգնելով, աջակցելով եւ սիրելով եւ հարգելով իմ ընտանիքը ամեն ինչով աջակից է ինձ, ես էլ փորձում եմ ամեն ինչով օգտակար լինեմ իրենց եւ իրենց բարեկեցությունը եւ որակյալ ճիշտ հայ ընտանիքի այսպես կյանքը փորձում եմ օգնել, որ հենց այդպես էլ լինի։ Հիանալի է։ Հաճախ եք կազմակերպում նաեւ բիզնես միջոցառումներ, ֆորումներ, խոսենք այս մասին։ Ինչ ֆորումներ են, միջոցառումներ են։ Այո, իսկապես հաճախ, վերջին շրջանում շատ ավելի հաճախ հայ գործարարների ասոցիացիան իր բնույթով մի կառույց է, որը համախմբում է գործարարներին աշխարհի տարբեր երկրներից, եւ այդ համախմբման արդյունքում պետք է ծնվեն նոր ծրագրեր, պետք է կառուցվեն նոր համագործակցության օրինակներ, եւ այդ ամենը հնարավոր չէ որևէ բիզնես ոլորտում միջոցառում առանց անելու։ Կարող եմ ասել, որ որևէ միջոցառում հայ գործարարների ասոցիացիայի կողմից կազմակերպված չի լինում առանց կրթական կոմպոնենտի։ Մենք պարզապես միջոցառում չենք անում, որտեղ մարդիկ իրար հետ ծանոթանում են, նոր համագործակցություն են կառուցում, այլ
ամեն միջոցառմանը փորձում ենք իրենց մեկ քայլ ավելի մոտիկ դարձնենք գրագետ գործարարի կերպարին։ Դա մեր կարևորագույն նպատակներից է, որպեսզի հայ գործարարի կերպարը լինի շատ բարոյական, ճիշտ, գրագետ և երիտասարդները նաև ձգտեն դեպի այդ կերպարին։ Հունվար ամսից սկսված արդեն 5-ից ավել միջոցառում ենք ունեցել, որոնք հիմնականում այս փուլում նվիրված են արտահանման խթանմանը։ Մեր գործարարները, արտադրողները այս պահին խնդիր ունեն իրենց ապրանքը Հայաստանից դուրս ներկայացնելու, և մենք փորձում ենք աջակցենք, որպեսզի ավելի գրագետ, ավելի կայուն և օգտակար լինենք իրենց այդ գործում։ Ունեցել ենք միջոցառում Հոնկոնգի առևտրի պալատի հետ, որովհետև այս փուլում Հոնկոնգը և այդ շուկան շատ ակտիվ է և հայ գործարարը շատ գրավիչ է այդ ոլորտի համար։ Ունեցել ենք միջոցառում մեծ լոգիստիկ ընկերության հետ, որը Ռուսաստանից եկել էր Հայաստան, ՍԴԿ ընկերության։ Ապագայում ունենք մեծ պլաններ հայ-իտալական ասոցիացիա ստեղծելու, որը կարծում եմ Եվրոպայի դռները ավելի լայն կբացի հայ արտադրողների համար։ Իհարկե Ռուսաստանի շուկան անծայրածիր է հայ արտադրողների համար, և ամեն օր գրեթե ունենում ենք հայտեր, որպեսզի նոր ապրանք ստեղծված Հայաստանում ներկայացվի յուրաքանչյուր խանութում և մեծածախ, մանրածախ։ Միջոցառումները շատ են, մինչև տարվա վերջ ունենք ավելի շատ, փորձում ենք ակտիվ լինել և մեր շուրջ համախմբել հայ գործարարներին։ Նոր ինչ նախագծեր, ինչ հետաքրքիր միջոցառումներ եք նախատեսում։ Մենք 2020 թվականից ստեղծել ենք մի շատ կարևորագույն մեզ համար նախագիծ, որը կոչվում է BizUp։ BizUp-ը դա հայ գործարարների ասոցիացիայի նախագիծն է, որը նվիրված է երիտասարդական գործարարությանը և աջակցման այդ գործընթացին։ Շատ հաջողված ծրագիր է, նախադեպը չունեցող մեր երկրում, դա կարևոր է։ Այդ ծրագրի շրջանակներում մենք տարին մեկ անգամ դիմումներ ենք ստանում երիտասարդ գործարարներից կամ ստարտափներից, որպիսի իրենց ծրագիրը ավելի կատարելագործենք և հասանելի դարձնենք ներդրողների հնարավորությունները։ Եվ այդպես արդեն ունենք 15-ից ավել ծրագրեր, որոնք 2 տարիների ընթացքում մեզ դիմել են, հաղթել են, և մենք արդեն իսկ հանդիսանում ենք այդ ծրագրերի ինվեստորները։ Մեկը մեկից լավ, մեկը մեկից գրագետ, դա խոսում է այն մասին, որ տենդենսը բավականին դրական է և երիտասարդ գործարարը իսկապես պատկերացնում է և այդ պատասխանատվությունը կրում է իր երկրի տնտեսական զարգացման պատասխանատվությունը։ Եվ լիովին այս փուլում զբաղված ենք այդ ծրագրերի ավելի կատարելագործման գործով, և ծրագրերը բոլորը ստեղծված են Հայաստանում, արդեն իսկ հայկական շուկան 2 տարիների ընթացքում նվաճել ենք և զարգացրել ենք իրենց պրոդուկտները։ Այս փուլում զբաղվում ենք ծրագիրը և իրենց ծրագրի աղբյուրը, արդյունքները Հայաստանից դուրս ներկայացնելով, մասնակցում ենք միջազգային ցուցահանդեսների, էքսպոների, ակսելերացիոն ծրագրեր կան մեծ միջազգային, ամեն ինչով օգնում ենք, որպեսզի մեր ծրագրերը, որոնք, այսպես ասած, մեր հավանությունն են ստացել և իրենց հետ աշխատում և համագործակցում ենք, ավելի լայն ձևով ներկայացված լինեն աշխարհում։ Գոհար, ինչպիսինն է այն Հայաստանը, որը կցանկանաք տեսնել 5 կամ 10 տարի անց, ինչպիսի զարգացումներ, ինչպիսի տնտեսություն պետք է ունենա։ Դա շատ դժվար հարց է, մանավանդ իմ համար, քանի որ ես շատ այսպես սրտի սրսուրով եմ վերաբերվում Հայաստանի ապագային։ Կարծում եմ, ապագան կլինի մեր ուզած ձևով լավը, բարենպաստ, և միայն այն պարագայում, երբ երիտասարդը, որը ծնվում է Հայաստանում, որը ապրում է Հայաստանում, ապահովված գա իրեն այս երկրում և իր ապագան կապի հենց մեր երկրի հետ։ Դա նշանակում է, որ պետք է ստեղծվեն բոլոր բարենպաստ պայմանները կրթությունը զարգացնելու,
Ես կարծում եմ ընդհանրապես ամեն ինչ սկսվում է կրթությունից, ոչ դպրոցից, ոչ բուհից, մանկապարտեզից. Եվ եթե մենք որպես հայ գիտակցենք այդ խնդիրը, փորձենք աջակից լինենք նաև պետական մարմիններին, որպեսզի իրենք ճիշտ ուղով զարգացնեն կրթական համակարգը մեր երկրում, դա մեծ նվաճում կլինի. Դրանից հետո արդեն կարող ենք մնացած այլ կոմպոնենտների մասին խոսել, եթե տնտեսական առումով Հայաստանի ապագան ինչպես ենք տեսնում, հիմա բավականին մեծ ամբիցիոս ծրագրեր կան Հայաստանի հետ կապված, հյուսիսարավ ճանապարհի զարգացումը, գիտենք, որ բացվում է նաև նոր նավահանգիստ, 4 նավահանգիստը, Հայաստանում ծրագրեր կան Զվարթնոց օդանավակայանի ընդլայնման հետ կապված, որը Հայաստանը ավելի հասանելի կդարձնի, որպես տրանզիտ երկիր կդիտարկվի, կարծում եմ դա շատ բարենպաստ կլինի մեր երկրի զարգացման համար, իսկ իհարկե նաև ինչպես եւ բոլոր հայերը, տեսնում եմ մեր երկիրը 5-10 տարի հետո ավելի զարգացած, ավելի կիրթ, ավելի կայուն և ավելի ապահով, շատ կուզենայի, որ հենց այդպես լիներ։ Կյանքը պատերազմից առաջ և պատերազմից հետո շատ փոխվեց, հատկապես շատ ուրիշ է ուսուցիչների և դասախոսների ապրումները, ես նկատել եմ, նրանք ունեն ուսանողներ, շփվում են այդ երեխաների հետ, երիտասարդների հետ, դուք 10 տարուց ավել է դասավանդում եք։ Ձեզ համար ինչ փոխվեց պատերազմից առաջ և պատերազմից հետո և վերաբերմունքը արդեն երիտասարդների հանդեպ, չնայած գիտեմ, որ միշտ էլ այլ է եղել, բայց ամեն դեպքում վերաբերմունքը, զգացողությունները ինչպես փոխվեցին։ Շատ փոխվեցին։ 20 թվականին, երբ որ պատերազմը սկսվեց, եթե այդ պատերազմի մասին ենք խոսում, մենք on-line համակարգով էինք դասավանդման պրոցեսը կազմակերպում, քանի որ COVID-ն էր նաև տարածված, և աննկարագրելի էր այդ զգացմունքները, երբ որ դու միանում ես Zoom կապի միջոցով ուսանողներիդ և տեսնում ես, որ շատերը չկան։ Իսկ ուր են պատերազմի դաշտում։ Իսկ երբ որ նաև շատերը չեն վերադառնում այդ փուլում, դա մի աննկարագրելի զգացմունք էր։ Ես նույնիսկ խնդրել էի, որ այդ շրջանում դասերը չլինեն, որովհետև ամեն մի այս միացումը բավականին ծանր էր ինձ համար և ուսանողների։ Պատերազմից հետո ես նկատել եմ և շատ ուրախ եմ դրա համար, որ երիտասարդները ավելի պատասխանատու են վերաբերվում իրենց կատարած ամեն քայլին։ Իրենք հասկանում են, որ պատասխանատու են ոչ միայն իրենց համար, այլ նաև իր ընկերների, որոնք այս պահին չկան, որոնք զոհվել են, պատասխանատու են վաղվա Հայաստանի համար, որը իրենց ընկերների փոխարեն իրենք պետք է ստեղծեն։ Դա շատ հուզիչ է և կարծում եմ գոնե այդպես շարունակվի։ Ամեն անգամ լսարան մտնելուց ես տեսնում եմ այդ գեղեցիկ, բարետես, այդ գրագետ և ապագա ունեցող տղաներին և միշտ շփտում եմ։ Նույնիսկ կողքից կարող է տարօրինակ թվալ, բայց ես հենց տղաներին տեսնելիս, ուսանողներին միշտ այնքան ինձ լավ եմ զգում, որ գրագետ են, որ ժամանակը պարզապես չեն վատնում, ուսմանը կարևորություն են տալիս, նաև որպես մայր, իմ տղայի ապագան էլ եմ այդպես պատկերացնում և միշտ ուրախանում եմ, որ ինքը լավ օրինակներ կունենա և տեսնելով լավը կցանկանա ավելի դեպի բարձրունքների ձգտի։ Ընդհանրապես կրթության ոլորտում գտնվող յուրաքանչյուր անձ, դասախոս, դասատու պետք է պատասխանատու վերաբերվի այդ հարցին, որովհետև մեր ուսերին շատ մեծ բեռ է կերտել նոր սերունդ, որ ապագայում չես կարող հետ բերես այդ ժամանակը։ Հենց այս պահին և հիմա մենք կերտում ենք ապագա 10-20 30 տարի առաջ մեր երկրի զարգացումը, կարծում եմ դա շատ կարևոր է, և հորդոր որպես
որ կրթության ոլորտի մարդիկ միշտ հասկանան, որ ապագան հենց իրենց ձեռքերում է, շատ կարևոր դեր են իրենք զբաղեցնում, փորձենք այնպես անենք, չկոտրենք հայ երիտասարդին և ամեն ինչ անենք, որպեսզի ինքը մոտիվացված լինի։ Անչափ շնորհակալ եմ, Գոհար, հետաքրքիր զրույցեր։ Ես էլ եմ շնորհակալ։ Գրոհե։ Կայունություն և կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։